Նոբելյան մրցանակի հավակնորդ ու ժամանակակից ամենահայտնի բուլղարացի գրող Գեորգի Գոսպոդինովը ստացել է Բուլղարիայի հնարավոր բոլոր գրական մրցանակները։ Խորհրդային միության փլուզումից հետո Գոսպոդինովը մեկն է բուլղարացի այն հեղինակներից, որոնց ստեղծագործությունները սկսեցին թարգմանել եվրոպական լեզուներով։ Նա բուլղարական գրականությունը դուրս բերեց արևմտյան երկրների շուկա։ Հիմա նրա վեպերը մասնակցում են եվրոպական ամենահեղինակավոր գրական մրցանակաբաշխություններին։ Ես դեմ եմ գրողների հիերարխիային, ըստ որի նախ պետք է լինեմ բուլղարացի գրող, հետո բալկանյան գրող, հետո արևելաեվրոպացի գրող, հետո եվրոպացի գրող, դրանից հետո, եթե բախտս բերի, կդառնամ ուղակի գրող Գեորգի Գասպադինով։ Ստերեոտիպերը դուր չեն գալիս ինձ, իհարկե ես ծնունդով բուլղարացի եմ, բայց ես պատմում եմ մարդկային պատմությունները։ Գեորգի Գոսպոդինովը գրող է, բանաստեղծ, գրականագետ և գրակհննադատ։ Նա ավարտել է Սոֆիայի համալսարանի բուլղարական բանասիրության ֆակուլտետը։ 1993 թվականից գրական խմբագիր է Լիտերատուրեն Վեստնիկ թերթում։ Օքսֆորդի Orient Express գրական ամսագրի բուլղարական բաժնի խմբագիրն է, Բուլղարիայի գիտությունների ակադեմիայի դոկտորանտ է։ Գրական ասպարեզում հայտնի է դարձել 92-ին, երբ լույս է տեսել նրա բանաստեղծությունների առաջին ժողովածուն։ Ինձ վրա մեծ ազդեցություն է թողել տատս, որը Մարկեսի պես էր պատմում պատմությունները։ Իհարկե նա երբեք Մարկես չէր կարդացել, բայց այն մեթոդը, որով տատս էր պատմում, կախարդական ռեալիզմն էր։ Մինչև 2007 թվականը Գոսպոդինովը տպագրել է բանաստեղծությունների 4 ժողովածու, բայց նրան հրճակ բերեց արձակը։ 2000 թվականին լույս տեսավ Գոսպոդինովի առաջին արձակ ստեղծագործությունը, կոչվում էր Իսկական վեպը։ Սա Խորհրդային Միության փլուզումից հետո բուլղարական առաջին վեպն էր, որ թարգմանվեց 22 լեզվով։ Ընթերցողներին միանգամից գրավեց Գոսպոդինովի արտասովոր ոճը, նա պատմությունները պատմում է ոչ գծային եղանակով։ Իմ պապերի և տատերի պատմած պատմությունները շատ միջանցքներ ունեին, ինչ որ բանի մասին պատմելիս մեկ էլ կարող էին կանգ առնել ու պատմել մեկ այլ բանի մասին, հետո վերադառնալ առաջին պատմությանը, բայց սա մի միջոց էր, որով Շահրազադեն պատմում էր հազար ու մի գիշերների ընթացքում։ Այնպես որ այդ մոտեցումը հին կառուցվածք է, ոչ գծային պատմություն պատմելու մյուս պատճառն այն է, որ մեր մտքում անցյալը հոսում է մեկ ուղությամբ։ 2001 թվականին լույս տեսավ Գեորգի Գոսպոդինովի և այլ պատմություններ պատմվածների ժողովածուն, որը թարգմանվեց գերմաներեն, անգլերեն, իտալերեն, ֆրանսերեն։ Հետագայում այս ժողովածուի պատմվածներից մեկի, Կույր Վայշայի հիման վրա, հեղինակավոր ռեժիսոր Թեոդոր Ուշևը նկարահանեց համանուն կարճամետրաժ անիմացիոն ֆիլմը։ Մի աչքով անցյալը, մյուսով ապագան տեսնող աղջկա պատմությունը 2017 թվականին մասնակցեց Օսկարին։ Vaisha grew up. She became a beautiful young woman. The fact that she had one green eye and one brown eye only added to her beauty. 2011-ին լույս տեսավ Գոսպոդինովի երկրորդ վեպը՝ Տրտմության ֆիզիկան, որը Բուլղարիայում կայծակտային արագությամբ դարձավ բեսսելեր։ Գոսպոդինովն արդեն լրատվամիջոցների ամենապահանջված ու ցանկալի հյուրն էր։ Նա այնքան ճանաչված դարձավ, որ իր ընթերցողների ու լրագրողների հետապնդումներից խուսափելու համար սկսեց ճամփորդել Բեռլին, Նյու Յորք, Սոֆիա։ Զորափարյան, ժամը լրատվական։